Ջովեդ պայմանավորված ձեր այդ որոշումը առաջարկներ չեղան թե եղան մերժեցիք։ Ինչը մասնավորեցին կամ արամասնեն, այնուամենայնիվ իհարկե դու երբ որ որոշակի գործունեություն ունես, ամ կարողանում ես քո մասնագիտական ուղղակները ուրեմն ցույց տալ, բնականաբար տարբեր ֆորմատներով առաջարկություններ եւ քննարկումներ եղել են, բայց այդ քննարկումների արդյունքում եմ ես նման հետեւության եկել եւ առանց որևէ լավուղատի ես կարող եմ ասել մի բան, որ ես գտնում եմ, որ իմ մասնագիտական իրավաբանական գիտելիքները ես նորից շարունակելու եմ ներդնել եւ օգտագործել իշխան մեր հանրապետությանը մեր համակարգացիների, բայց արդեն այլ ասպեկտով եւ այլ ուղղությամբ։ Պարոն Մահմուդյան, գուցե ցուցակներում զբաղեցնելու տեղի համար եղած առաջարկները ձեր ամբիցիաները չեն բավարարել, այդ պատճառով եք մերժել։ Չի ցանկանա հիմա առաջարկների եւ ամբիցիաներից միջև համեմատականներ անցկացնել, բայց եւ այնպես ես կարծում եմ, որ սա որոշակի գործընթացները ունեն նաև որոշակի հստակությունների եւ պարզությունների անհրաժեշտություն։ Իսկ դա ինձ հնարավորություն կտա որոշակի ժամանակահատվածում մասնագիտական գործունեությամբ զբաղվելուց հետո հետեւություններ անել, արժեն նորից տեղափոխվել քաղաքական կյանքով ապրելու, թե ոչ։ Ընտրական օրենսգրքի վերաբերյալ ձեր կողմ քվեարկություններից հետո այնպիսի տպավորություններ, որ քաղաքացիական պայմանագրի հետ բանակցություններ են հնարավոր, որ չի բացառվում, որ իրենց հետ ձեզ տեսնենք, կա իրականում այդպիսի բան։ Ես ասում եմ, ես ընտրական օրենսգրքի վերաբերյալ ասել եմ, որ քանի անգամ նաև ձեր ասած թերթին, որ դա պայմանավորված է բացառապես մասնագիտական կողմնորոշմամբ եւ սա քաղաքական թիմի պայմանավորվածությունների չեղումն չէ։ Ես քանի որ հանրաժողովում դիտարկումների արդյունքում գտնում եմ, որ ուրեմն սա իրավաբանական առումով իմ պատկերացմամբ քիչ, այսպես ասած, խոցելիություն, պարզապես քաղաքական մոտեցումների խնդիր, դրա համար կողմ եք քվեարկել, իսկ քվեարկելով հանրաժողովում ուղղակի անտրամաբանական կլիներ, որ ես լիակովար դիստրիկտալություն դեմ կամ ձեռնպակ քվեարկել, պատճառը դա է եղել։ Եվ ասեմ ձեզ, որ առաջարկել օդում եղել են արտախորհրդարանական ուժերի հետ, այլ շատ ու շատ քաղաքական ուժերի հետ, ովքեր որ ցանկություն են հայտնել նախապատրաստում էին ընտրական գործընթացների մասնակցել, տարբեր ֆորմատներով բանակցություններ եւ քննարկումներ ունեցել, բայց դրան բոլորը գրել են զուտ աշխատանքային բնույթ, որոնց արդյունքում է նաեւ ես որոշում եմ կայացել ընտրությունները ընդհանրապես շարունակել։ Հանրապետական կուսակցությունը ինչպես ընկալեցին ձեր որոշումը, որովհետեւ երբ իրենք ուժեղ էին իշխանությունեին, դուք իրենց հետ էիք, իսկ հիմա փաստորեն դեկում եք։ Հանրապետական կուսակցություն գործընթացներին չմասնակցելը բացառապես չեմ պայմանավորել հանրապետականի ուժեր եւ թույլ լինելով։ Հանրապետական կուսակցության, եթե որևէ քաղաքական ուժի հետ մասնակցության ուրեմն բան լիներ, հարց առաջանալ, միգուցե ձեր հարցի հետ կապված այլ պատասխան տալու, հմբռումով եւ հարգանքով եմ վերաբերվել իմ որոշմանը, որովհետեւ ամենից ես հանրապետական ուսակցությանը չլինելով ուսակցության անդամ, որպես խմբակցության անդամի լիարժեքորեն փակում եմ այս շրջապուլը, որոնց հետ ճանապարհ եմ ասում, եւ ես մի անդամ եմ ասել, որ որը հանրապետական խմբակցությունից դուրս պիտի գամ, ապա ես խորհրդարանում անելու չունեմ, որովհետեւ ի վերջո ես իմ համաձայնությունը տվել եմ այդ քաղաքական թիմի հետ ճանապարհ անցնելու, դրա համար ինքը չեն եղել եւ կարծում եմ, որ հանրապետական կուսակցության ու խմբակցության գործընկերները շատ լավ պատկերացնում են, որ թողնելով խորհրդարանական գործունեությունը կամ քաղաքական գործընթացը եւ գնալ զբաղվել մասնագիտական գործունեությամբ, դա նույնպես ողջունելու եւ կարող է լինել նպաստ մեր հանրապետության ու քաղաքացիության։ Ձեր մասնագիտական ոլորտի որ հարթությունում կտեսնեք առաջիկայում։ Կարծում եմ կլինի, ինձ կարող եք տեսնել դատական իշխանության լրագրողով։ Իհարկե օրենքի գործունեությունները եղել են ինձ համար շատ օգտակար, եւ ես այն ժամանակ հետ համաձայնվել եմ գալ խորհրդարան բացառապես զբաղվելու մասնագիտական իրավաբանական գործունեությամբ, եւ այս շուրջ երկու տարիների ընթացքում է նկատած կլինեք, որ իմ բոլոր հայտարարություններն ու եզրակացությունները ու հետեւությունները եղել են առավելապես մասնագիտական
ճամփորդության մեջ եւ ես կարծում եմ օրենսդրից դատական իշխանություն դերապոխվել է ուղղակիորեն կբարձրացնի օգտակար գործողության ռազմական հարաբերության իրականացման մասով եւ շատ ավելի իրազեկված դնելով եւ ընդունված օրենքների եւ կանոնացնելով այդ օրենքների հակոնքներով ես կարողանամ հասարակության աչքում կրկին անգամ բարձրացնել այն վստահությունը, որոնք որ իրենք կապում են արդարադատության իրականացման։ Իսկ նոր իշխանությունը ավելի բարձր պաշտոն գործադիրում ձեզ առաջարկել է։ Գիտեք, այդպես առաքայական ոչ մի տեսակի առաջարկման քննարկումներ չեն ունեցել։ Բոլոր քննարկումները եղել են ընդհանրապես նպատակների տիրույթում եւ առանցքը նորից եմ ասում, ես որոշում եմ հայացել լինել բացառապես մասնագիտական ոչ մի տեսակ։